Բարև ձեզ, ես Էլմիրան եմ։ Այսօր պատրաստելու եմ ամառային շատ համեղ ուտեստ, որը կոչվում է ձաձիկի, ինքը հունական սոուս է։ Պատրաստում ենք քամած մածունով։ Սկզբի համար վերցնում ենք 2-3 հատ վարունգ, ես մասամբ եմ հանել կեղևը և քերելու եմ։ Քերելուց հետո ավելացնում ենք մի փոքր աղ, խառնում ենք և թողնում ենք 3-ից 5 րոպե, որպեսզի հյութը դուրս տա վարունգի, որ քամելու ենք։ Վերցնում ենք 400 գրամ քամած մածուն, լավ պինդ պետք է լինի։ Այստեղ կավելացնեմ 1 թեյի գդալ քացախ, 1 ճաշի գդալ լիմոնի հյութ, 2 ճաշի գդալ ձիթապտղի ձեթ, 2 ատամիկ սխտոր, սամիթ, լավ կխառնենք և կավելացնենք վարունգը, բայց վարունգը արդեն պետք է քամենք։ Տեսեք, հյութը դուրս է տվել։ Հիմա ես կքամեմ և կավելացնեմ այս խառնուրդին։ Այստեղ կավելացնեմ քամած վարունգը։ Լավ կխառնեմ, մի քիչ էլ աղ կավելացնեմ ըստ ճաշակի։ Մի փոքր, քանի որ արդեն վարունգի մեջ աղ եմ ավելացրել։ Նույն բաղադրատոմսը կա նաև ռուսական ալիքում, կարող եք հետևել, լինկը տեսանյութի ներքևում է։ Հիմա կլցնեմ մատուցվող ամանի մեջ։ Վերջ, արդեն ես մատուցում եմ, լցրեցի մատուցվող ամանի մեջ, զարդարեցի վարունգով, վրայից էլ կարող ենք փոսիկ անել և փոսիկի մեջ լցնել մի քիչ ձիթայուղ։ Այսքանը ձեր հետ Էլմիրան էր, իմ ալիքը Էլմիրա Ֆուդ Կորտն է։ Բարի ախորժակ, ցտեսություն։